Ողջույն է RTN-ի եւ Art Music Radio-ի եթերում ներ ամերիկյան սոցիալ-տնտեսական լուրերի ընտրանին կներկայացնեմ ես Լիլիթ Ասլանյանը։ Սպիտակ տունը հայտարարել է, որ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը կներկայացնի պետական ծախսերի իր առաջարկած ծրագիրը մարտի 11-ին։ Փաստաթուղթը կարտասոլի կառավարության ծախսերի նախագիծը հոկտեմբերին սկսվող 2025 ֆինանսական տարվա համար։ ԱՄՆ կոնգրեսի բյուջետային գրասենյակը կանխատեսում էր, որ դաշնային բյուջեի դեֆիցիտը 2025-ից 34 թվականների ընթացքում կկազմի 20 տրիլիոն դոլար։ Իսկ դաշնային պարտքը կհասնի հնայի 116%-ին։ Տնտեսական աճը 2024 թվականին կդանդաղի մինչև 1.5%, այնուհետև կշարունակի աճել զուսպ տեմպերով։ Ամեն դեպքում նախագահ Բայդենի մարտին առաջարկելիք ծախսերի նախագիծը դեռ պետք է արժանանա կոնգրեսի հավանությանը։ Կալիֆոռնիայում օրենսդիրների եւ նահանգապետ Գևին Նյուսոմի առջև զարացած ամենամեծ մարտահրավերը այժմ պետական բյուջեի դեֆիցիտն է, այն ավելի է մեծացել։ Օրենսդրական վերլուծաբանների գրասենյակը կանխատեսում է, որ պակասուրթը կաճի 15 միլիարդ դոլարով եւ կկազմի 73 միլիարդ դոլար 2024-25 թվականներին։ Կալիֆոռնիայում նահանգային որոշ ակտիվիստներ հանդես են եկել նոր առաջարկով օգուտ ուսանողների։ Նրանք առաջարկում են Կալիֆոռնիայի բոլոր ուսանողների համար ուսումը քոլեջներում դարձնել անվճար։ Նահանգային խորհրդի անդամ Միգել Սանտիագոյի կոչին միացել են արևելյան Լոս Անջելեսի համայնքային քոլեջի ղեկավարները։ Նրանք կոչ են անում նահանգի օրենսդիր մարմնին ընդունել առաջարկը և բակալավրի աստիճանի համար դիմող ուսանողներին ապահովել անվճար ուսման հնարավորությունով։ Լավ լուր Գլենդելի բնակիչների համար Գլենդելի քաղաքապետարանը Ալիֆ ընկերության հետ հայտարարել է մատչելի վարձով բնակարանների ծրագրի մեկնարկի մասին։ Գլենդելի 200 East Broadway փողոցում գտնվող նորակառույց շենքում հնարավոր կլինի վարձել 1 bedroom մոտ 881 դոլարով միջինում, ստուդիոները 768 դոլարով։ Իհարկե այս գները կարող են հասանելի լինել միայն խաղարկությանը մասնակցող և շահողների համար։ Վիճակախաղում ընդգրկվելու համար դիմումը պետք է ներկայացվի այս փետրվարի 21-ից մինչև մարտի 13-ը ընկած ժամանակահատվածում, այն էլ օնլայն։ Ծրագրի պատասխանատուները կընտրեն 200 դիմորդների։ Առաջնահերթություն կտրվի այն դիմորդներին, ովքեր ապրում և կամ աշխատում են Գլենդելում։ Վիճակախաղին կարող են դիմել այն ընտանիքները, որոնց տարեկան եկամուտը երկու անձից բաղկացած ընտանիքի պարագայում նվազագույնը 20275 դոլար է, իսկ առավելագույնը 50450։ Երեք անձից բաղկացած ընտանիքի պարագայում նվազագույնը պետք է լինի 23258 դոլար, իսկ առավելագույնը 56750 դոլար։ Իսկ ահա մեկ անձի դեպքում 20275 դոլար նվազագույնը տարեկան, առավելագույնը 44150 դոլար։ Դիմորդը կարող է դիմել միայն որպես մեկ ընտանիքի անդամ։ Կրկնակի և թերի լրացված դիմումները կմերժվեն։ Բոլոր մերժված դիմումներին կտրվի 2 շաբաթ բողոքարկման ժամկետ։ Մերժվան դիմումի մասին ծանոցումը ուղարկելուց հետո իհարկե։ Այն դիմորդները, որոնց համարը կընտրվի, հնարավորություն կստանան դիմել բնակարան վարձակալելու համար։ Արդյունքների մասին դիմորդները կտեղեկացվեն էլեկտրոնային փոստով։ Վիճակախաղում ընտրությունը չի իրաշխավորում, որ ձեր դիմումը որակավորվում է կամ որ դուք հատկապես կվարձակալեք արկա բնակարաններից մեկը։ Իսկ դիմումը կարող եք գտնել glendelca.gov-ի կայքում, հարցերի համար էլ կարող եք զանգահարել 213-455-42-42 հեռախոսահամարով։ Եվ վերջում Չինաստանը նախատեսում է 2 հսկա պանդա ուղարկել Սան Դիեգոյի կենդանաբանական այգի, այդպիսով ընդգծել Միացյալ Նահանգների հետ իր երկարամյա բարեկամության կարևորությունը։ Սան Դիեգոյի կենդանաբանական այգու պաշտոնյաները Associated Press-ին հայտնել են, որ եթե բոլոր թույլտվությունները և պահանջները հաստատվեն, ապա ակնկալվում է, որ 2 պանդաները, Արուն և Էկը, կտեղափոխվեն Սան Դիեգո այս ամառվա վերջում, մոտ 5 տարի անց այն բանից հետո, երբ կենդանաբանական այգին հետ ուղարկեց իր վերջին պանդաներին Չինաստանը։ Այսպիսի դրական ուրախ հաճելի լուրով ավարտենք այսօր։ Այսօրվա համար այսքանը, ձեզ հետ էր Լիլիթ Ասլանյանը, շնորհակալություն, որ հետևում էիք, վայելեք հանգստյան օրերը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ստեսություն։